professor in cosmic education and all this. I will
եւ դիքին քարտերում։ Այսինքն որոնք վերաբերում են կանոն փոխկը թարգմանության վերաբերյալ դա հայերին եւ անգլերենին վերաբերում։ Այստեղ շատ լավ է հոդված է, որը մեզ ներկայացրել է Մաուրիցիո Բեզին, որը ներկայացրել է իտալական փորձը, միաժամանակ եվրոպական լեզվական փորձի փոխնախագահը պարոն Վիեցին։ Ես շատ ուրախ կլինեմ, գիտեմ այդ բանակցությունները ընդհանում են, մենք պիտի գրենք համատեղ ծրագիր տեմպուսի համար, արդեն համաձայնությունը ստացել ենք, կարող Վիեցի, ինչպես նաև, որ ինքը համաձայն է, որ ինքը այդ տրիեստի համալսարանը մասնակցի, ինչպես նաև այլ գործընկերներ։ Հաջորդ հոդվածը, որ այստեղ կա, դա մեր Գրիսիի պետական համալսարանի գործընկերների փորձ է, թե ինչպես է դասավանդում լեզուները և հատուկ ուշադրություն դարձրել դիպաբանական ասպեկտի։ Այսինքն այդտեղ լեզուների դասավանդումը շատ սերտ կապված է դիպաբանական ասպեկտների, ինչ դրամաբանական է նույն լեզվական իրավիճակում գտնվող մեր ուղի համար, որ ամեն ինչը պետք է դրվի հետ համեմատությանը և ցանկացած լեզու ուսումնասիրելուց նախ պետք է հաշվի առնել այն լեզուները, որ մենք արդեն գիտենք, և այդ դիպաբանական հիմքը կարևոր է թե լեզու հասկանալու, թե ուսուցման ընթացքը արագացնելու։ Ենթադրենք կան անգլերենի Ռյազանի պետական համալսարանի անգլերենի անդամի վայրն է, որը հիմնականում զբաղված է ընդհանուր ուղղությունների միջմշակութային հաղորդակցման հարցերով։ Եվ վերջին հոդվածը, որ ամփոփում է, դա բազմալեզու կոմպետենցիաների վերաբերող տիկին աստվածատիկանի հոդվածն է։ Երկար խորհուրդը հրապարակում է, բացի լեզվական քաղաքականությունից, ունեն բարձրագույն կրթության բաժին, որը հրապարակում է համապատասխան ուսումնասիրություններ բարձրագույն կրթությանը վերաբերող, սկսած հիմնական ոլորտների գործընթացին, լաբորատորիաների, աստիճանների, փոխճանաչման, շարժունակության և այլ բոլոր խնդիրների շուրջը։ Լեզվական կրթության վերաբերող այնտեղ հանդիպում կա և Ժան-Կլոդ Բերգոյի, որին նույնպես պատրաստ է մասնակցել մեր կոնֆերանսների։ Այսինքն այս ժողովածուն նաև որոշակի նախանշ շարժեց դեպի Եվրախորհրդի ներկայացուցիչները միայն լավոր ուղերձներ ուղարկեցին և նրանք պատրաստ են մյուս տարի իսկապես մասնակցել ամենալայն մակարդակով և ապահովել գործընկերությունը։ Ես բոլորին շնորհավորում եմ, ասեմ, բացի հեղինակներից, դա մեր համալսարանի մեծ նվաճումն է և ոչ միայն մեր համալսարանի, այլ երևի Հայաստանի կրթական համակարգի։ Դրա համար ես ոչ եմ անում, որ դա հիմա մեր առջև դնենք հաջորդ նպատակը, որ Եվրախորհրդի բարձրագույն կրթությանը վերաբերող մատենաշարում հաջորդը չենք հասնի, բայց 2013 թվականի հատորը ներգված լինի հենց բարձրագույն լեզվաբանական կրթության հիմնահարցերին։